Արցախյան առաջին պատերազմից հետո կնկված հրադադարի պայմաններում կարծես Հայաստանուն պիտի ձևավորվեր միայնպիսի քաղաքական ու ռազմական միտք, որը սեղմ ժամկետներում պիտի որ հաշվարկեր։ Եթե հաղթանակը չկապիտալիզացվի առավելագույն շուտ, հաջորդ պատերազմը անխուսափելի է դառնալու տարեթարի։ Հաղթանակն իհարկե չկապիտալիզացվեց, իսկ նրանք, որոնք եկել էին Արցախյան առաջին պատերազմի հերոսության ալիքի վրա, ընդtildeրեցին պարզապես առավելագույն երկառադրքել, ոչ թե հաջորդ պատերազմնկա ժամանակը իրենց կառկավիճակից կարգավ, առավելագույն օգուտներ քաղելու համար։ 1998-ին սկսած այս աղետալի սկզբունքով երկիրը ռեկովերացանձինք մոտակա 20 տարիների ընթացքում՝ տեղը, տակ, ապլուստը ծրի, կեցուսունը հարուստ, իշխանություննél անսպառ ու անարիք ողելու համար պարբերաբար այդ իշխանության տիվ 1 երաշխավոր դաշնակից պետուսանը հանձնեցին հայկական հոսանքը, երկաթգիծը, էներգակիրների կառավարումն ու այլ ռազմավարական համակարգեր, որոնք մեր կառավարման ինտակայության տակ գտնվելով կարող էին մեստալ առավելագույն օգուտներ։ Սակայն ինչպես այդ համակարգերը, այնպես էլ հանքերը անընդմեջ կարծես ցարական ընտաների տեսքով հանձնվում էին մոսկվային Խոհարեն է ստանալու զուտ անվտանգության պատրանք։ Այդ պատրանքը կանտվեց 2016-ի քարոզիի բախումներով։ Մեզ այդ մարտական գործողությունները ներկայացվեցին որպես հերոսական մարտեր, իրապես 800 տղա կորցրեցինք։ Մեզ ներկայացվում էին այդ բախումները որպես հաղթական պատերազմ, իշխեր բազմաթիվ ռազմական գիտակներ բնդում էին, որ դա ոչ մի դեպքում դիտարկել որպես պատերազմ չի կարելի։ 2016-ի քարորյանը ըստ գործից բան հասկացող մարդկանց՝ պարզunak մարտով հետախուզություն էր, որի նպատակն էր շոշափել հայկական զինված ուժերի պոտենցիալն ու թույլ ուղող ու օղակները, ու ճակատի բացերը եւ այլն։ Այդ նույն ռազմական գործիչները բնդում էին, որ այդ ռազմական բախումների շուտով հաջորդելու է իրական լայնամասշտաբ պատերազմը։ Իվերջո քարորյանը աննախադեպ կարճ տևած горцоղություն էր թե պետ ինչպես հայկական այնպես էլ ադրբեջանական կողմերն ունեցել են ինչպես մարդկային այնպես էլ ռազմական ու տեխնիկայի կորուստներ հայկական կողմը ամեն ինչի զատ ունեցավ նաև տարածքային կորուստներ սակայն դասական պատերազմներին համապատասխան կարոդայի ավարդին չկընկվեցին հերադաթարներ Պուտինը մոսկվաչը հերավիրեց Սարգսյանին ու Ալիևին ամենօրյա բանակցություններ չէին ընդնանում այդ բախումները դադարեցնելու համար Այս հետախուզություն, հետախուզություն մարտով ադրբեջանական օպերացիան ադրբեջանակ, կասեցված բացառապես Հայաստանի հանավ, Հանրապետության եւ Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր штаբերի պետների ուղիղ շփումների արդյունքում։ Չկային ոչ երակում, ոչ էլ երկողմ փաստաթղթեր, որոնք ամրագրում էին հրադադար կամ որևէ այլ ստատուս։ Իսկ երբ այդ բախումներից հետո մասնագիտական հանրույթը սկսեց մեկնաբանել թե որոնք էին հայկական զինված ուժերի բացերը, որտեղ ենք թերանում ու հայտնվ, Ա, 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 հայտնվում, հայտնվում ենք ինչ-ինչ տեսակ խնդիրների առաջ այն հայտնվում եւ ինչ լուծումներ են պետք վերահաս պատերազմում դիմակայելու համար։ Մասնագետները հայտարարեցին օրենքից դուրս, իսկ Սերգե Սարկսյանը, Քարորյան վերածեց, ի սեփական քաղաքական հաղթանակի փոքր հաղթական ապատերազմի, որը պետք է բարձրացնել իր անկող վարկանիշը։ Արդյոք կարօրյան պատերազմ էր, թե ոչ։ Մենք մինչ օրս ինքներս մեզ տարիս ենք այս հարցը, համայմատելով հենց 44 օրյա պատերազմի հետ։ Ճիշտ նույն ճեւով վարվեց նաև Փաշինյանը 2020-ի Տավուշյան դիրքային բախումները ներկայացնելով կարծես ինչ-որ հերոսապատում, որի գլխին ինքներ հեղափոխական բանակի գերագույն գլխավոր հրամանատարը Ռեկապարների <gye> հերոսացման այս մեթոդը կարճ ու հաղթական ինչ որ պատերազմի ձևաչափը մարդկության պես ին է։ Սակայն նման ման մանիպուլյացիաները կարող են օգտագործվել եւ օգտակար լինել կարճաժամկետ հերանակարում։ Այնել բացառապես օրվա իշխանությունների համար։ Միջնաժամկետ կամ երկարաժամկետ հերանակարում նման անհերրատես գործողությունները հանգեցնում են աղետալի հետևանքների, ինչպես ունեցանք 2020-ին։ 2016 թվականի ապրիլյան քառորդյան ինչ որ զուգադիպության ի դեպ համընկավ նաև Թուրքիայում հերաշարդման անհաջող փորձի ու Երևանում ППԾ գնդի գravman-ի հետ։ Առաջին հայտսկից միմյանց մի հետ առնչություն չունեցող այս գործընթացները առավել քան փողկապածված էին։ Արդեն 2016-ի քառորդից հետո པարզ էր, որ տարածաշարժանում վերաձևման խոշոր գործընթացը մեկնարկել է։ Սարգսյանը քաջ գիտակցում էր, որ Խոշոր պատերազմն անխուսափելի է, թեպետ Շարունակում էր բանակցային ցեղանակիսել Ալիևի հետ, parb beraber հանդիպելով Վիեննայում։ Պարզ էր, որ Սարկսյանի ղարเชվ դրված է հստակ պահանջ՝ վերադարձնել Արնավազան 5 շրջանները, իսկ լավագույն դեպքում 7 շրջանները։ Հակառակ դեպքում պատերազմը դառնում է անհամեմատ ավելի անխուսափելի։ 2020-ի պատերազմը հնարավոր եղավ ողորմ ժամանակով հետաձգել բացառապես թուրքական հերաշարդման անհաջող փորձի հետևանքով որի դեպքը քրվեց Մոսկվայի թեթև зерկով։ Էրդոհանը քրվեց Մոսկվայի թեթև зерկով։ Հակառակ դեպքում Կարոռիա պատերազմը 2020-ի 44-օրյա պատերազմը պետք է տեղի ունենար անհամեմատ ավելի շուտ։ Սերժ Սարկսյանը մեկ անգամ չէ որ հայտարել է թե ինքը պատրաստ է վերադարձնել հողերը, սակայն վերջինսել ելնելով իր անասելի ցածեր վարկանիշից՝ ուղղակիորեն կախված էր հանրային տրամադրություններից, որոնք կարող էին այդել ամեն важկան իսկ ППԾ-ի գնդի գราวումը հավելալ հարված էր որը պիտի վերջնականապես խարխլեր Սարգսյանի հողերի հանձնման գործը Հայաստանում Արցախի հարակից 7 շրջանի վերադարձի շուրջ ձևավորվեց ցայրահեղական մտահոգումներ այն է հող հանձնողին հանձնեն հողին թեզերով Իսկ Ալիևը 2016-ից 20-ն ընկած ժամանակահատվածներում օգտագործեց իր բանակն ավելի համրաբանդելու թուրքական ու ահաբեկչական գործողները մեծացնելու համար։ Որպիսի հետևանք 2018-ին Նիկոլ Փաշինյանը Սարգսյանի համար դարձավ երկնային մանանա, որ թափվեց վերջինիս գլխին վարչապետական ինք հավակնություններով։ Սարգսյանը ստացավ լեգիտիմ իրավունք հեռանալու կային բոլոր պատճառաբանությունները թե ինչու է ինքը հրաժարվում իշխանությունից քանի որ չի ցանկանում առնահեղություն եւ այլն եկավ Փաշինյանը որը դեռ ամբողջությամբ պատկերացում չունի թե ինչ փաթեթ է Սարգսյանը թողել սերանին եւ թե որքան կարճ է ժամանակը անգամ աննշան որովեբան փոխելու համար Փաշինյանի ֆիգուրը շատ փոքր էր կասեցնելու այն անի անիվի ընդածքը, որը սկսել էր ուկրաինական հերապողությունից, ապա գրիմի 2014-ի բռնակցումից հետո։ Հայաստանն ու Արցախը դարձան մեծ աշխարհակահաղական դասավորվածության մի փոքրիկ դետալ, իսկ նախկին իշխանավորները, որոնք հերանալու օրինական հնարավորություն ստացան, չգրանցելով դույզն ինչ արցուն կան կանգամ բանակցային ամբողջ գործընթացում, այժմ ունեն խորհրդարանական մանդատ կեննադատել ու իրենցից հետո իշխանության եկած ու արդեն վաղուց կամ խորոշված պատերազմը տանուլ տված Փաշինյանի։ Արդյոք այս դասավորվածությունը կարող էր ծրագրավորված լինել բացառապես Ադրբեջանի կողմից։ Դժվար է։ Կանի որ նման խոշոր մեխենայական, քաղաքական մեխենայության պլանավորման համար անհրաժեշտ են այնպիսի հզոր տերությունների ջանքեր, ինչպիսիք են Թուրքիան ու Ռուսաստանը։ Եզրահանգումները թողնում եմ ձեզ։ thank you